Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ճանում, բայց եթե պարզապես թեզիսների տեսքով ասեմ, ապա կարող ենք հանգել հետևյալ 4 կարևոր կետերին։ Առաջինը, որ իդեմս Թուրքիայի մենք ունենք գործ տարածաշրջանում բավական խոշոր, կայացած եւ հնարավորությունների բավական մեծ պաշար ունեցող պետության հետ։ Այս պետությունը ամեն ինչի ձեռ նաև, եւ սա ոչ թե ինչ-որ նոստալգիա է կամ բան, ոչ կարևոր դրույթ, այս պետությունը, այս պետության քաղաքական վերնախավը իրեն միշտ ընկալում է որպես կայսրության կամ վերհառնող կայսրության ներկայացուցիչ։ Հետեաբար, եթե դու պետություն ես, այսինքն մեծ պետություն ես, մեծ հավաքնություններ ունեցող պետություն ես, այլ բառերով կայսրություն ես, ապա կայսրությունը ոչ միայն անդադար պետք է ձգտի վերստեղծել իր ազդեցության գոտիները իր սահմանների երկայնքով, այլ նաև այդ ազդեցության գոտիները հնարավորությամբ պարակայում նաև նվաճի։ Պատահական չէ, որ 1923 թվականից հետո, երբ որ խոշոր հաշվով հաստատվեց կեմալական իշխանությունը Թուրքիայում եւ ստեղծվեց մեր ծանոթ, մեր օրերի Թուրքիայի հանրապետությունը, այդ պետությունը չնայած հռետորաբանության մակարդակում հայտարարումներ, օրինակ խաղաղություն երկրում, խաղաղություն աշխարհում կարգախոսը որպես արտաքին քաղաքականության հիմնական բանաձև, բայց այնուամենայնիվ իրականության մեջ այն փորձում էր վերանվաճել այն գոտիները, այն տարածքները, որոնք Թուրքիայի համար որպես պետություն կենսական նշանակություն ունեն։ Դա ամրագրված է նաև Թուրքիայի պետության հիմնադիր որոշ փաստաթղթերում, ինչպեսին օրինակ հավանաբար շատերին քաջացանոտ Միսակի Միլլի ազգային ուխտ կոչված փաստաթուղթ ընդունված 1920 թվականի հունվարին, որը սահմանում էր այն կենսական գոտիները, որոնք անխուսափելիորեն պետք է հանդիսանան Թուրքիայի տարածքները։ Այդ դրա մեջ օրինակ մտնում էր Բաթումի, այն ժամանակ իրենք կոչում էին դա Բաթումի գավառ, հա, մենք կարող ենք այսօր ասել Բաթումի շրջան, այլ տարածքներ Սիրիայի հյուսիսում եւ Իրանը։ Եվ եթե տեսնենք այն, այսպես ժամանակակրորեն այն զարգացումները, այն դինամիկան, որ տեղ է գտել Թուրքիայի արտաքին քաղաքականության մեջ տարածաշրջանում, ապա այդ ամենը նշանակում է այդ կարևոր գոտիների հնարավորության պարագայում վերանվաճում։ Տեսեք, 1920 ուրեմն թվականին ըստ էության են կարողանում նվաճել Հայաստանի Հանրապետության որոշ տարածքներ, որը դառնում է խոշորաշուտ Թուրքիայի Հանրապետության կայացման կարևորագույն գործոնը։ Երկրորդ, 1939 թվականին բանակցություններով, միջազգային հարաբերություններով եւ այլ մնացած գործիքների կիրառմամբ, այդ թվում նաեւ ռազմական գործիքների կիրառմամբ նվաճում են Սիրիայի հյուսիսարևմուտքում գտնվող Ալեքսանդրեկի գավառը, նույն ինքը այսօր հայտնի Հաթայի անունով, որը հայերին քաջացանոթ է, որտեղ այնտեղ է գտնվում Մուսալեռը, Մուսալեռի հարակից հայկական բնակավայրերը։ 1974 թվականին արդեն հիշատակված Կիպրոսի գրավունը, էլի, հա, դարձավ միջազգային հանրությունը դեմ է, բոլոր փաստաթղթերով դա Կիպրոսի տարածք է, բայց դա որևէ կերպ չի կանգնեցնում Թուրքիայի Հանրապետությանը, եթե դա բխում է ազգային շահը։ Չորրորդ օրինակը 2011 թվականին սկսված այսպես կոչված արաբական գարունը արաբական երկրներում, որի արդյունքում Սիրիայում սկզբից հայտնվում են Թուրքիայի վերահսկողության տակ գտնվող եւ համակարգման տակ գտնվող այսպես կոչված ուրեմն ժողովրդավար զինյալներ, հետո որոնք իրականության մեջ ահաբեկիչներ էին, հետո ուղիղ թուրքական զորքն է հայտնվում Սիրիայի հյուսային հատվածներում եւ նվաճում այդ տարածքները, ոչ միայն նվաճած պահելով եւ խոշորաշով այնտեղ կառուցում է քվազի թուրքական պետություն։ Ամեն ինչով, հա, ենթակառուցվածներով, պետական ուրեմն կառավարմամբ եւ այլն։ Հյուսային Իրաքում նույն բանը, հենց հիմա մեր բարի բնմաստով մեր աչքի առաջ օնլայն ռեժիմով կարելի է տեսնել, ոնց է Թուրքիան նվաճում հյուսիսարևմտյան Իրաքի զգալի հատվածը։ Եվ այլ։ Իսկ այն ինչի մասն է սա խոսում։ Սա խոսում է այն մասին, որ Թուրքիան, եթե հնարավոր է ռազմական ճանապարհով հողի վրա նվաճում իր համար կարևոր գոտիները, եթե դա հնարավոր չէ, ապա առնվազն տնտեսակահաղական միջոցներով այդ ամենը անում, հա, այդպիսի օրինակներ այդ տնտեսակահաղականի, ոչ ռազմականի, եւ կարող եմ վերել, կարծեմ այդտեղ կապիտուլանտի բանը հատուկ հանձնարարություններով մանկա չէ ներկայացիչ կա, ինքներդ են ասել, բա որ Բաթումին վատ տեղախեն հայերը գնում Հայաստանում,
այդ Բաթումի կոնտեքստում, որ դա թուրքականացված թուրքականացող տարածք է, բացի Բաթումից, ուրեմն այդպեսի բազմաթիվ այլ տարածքներ եւս կան, օրինակ Բալկաններում, Մակեդոնիայից մինչեւ Բոսնիա, դուք կարող եք տեսնել ահռելի մեծացած թուրքական քաղաքական ազդեցություն, որը դրսևորվում է ոչ միայն ենթակառուցվածքների թուրքականացման, օրինակ այդ Բալկաններում որոշ երկրներ, իսկ Վրաստանում ընդհանրապես բոլոր օտանավակայանները պատկանում են գլխավոր քաղաքների օտարականները պատկանում են թուրքական թավ ընկերություն։ Օրինակ, այլ չասեմ մնացած այլ ոլորտների մասին եւս։ Սա նշանակում է, որ Թուրքիան հետևողական է նվաճելու իր ազդեցության գոտիները եւ դրա միջոցով դառնալու ազդեցության տարածության ներդերություն։ Երկրորդ եւ երրորդ թեզերն էլ արագ ասեմ, ու անցնեմ հարցի երկրորդ մասին։ Մյուս կարևոր հանգամանքը 2000 մոտապես 13-14 թվականից Թուրքիայի համար արտաքին քաղաքականության գլխավոր գործիքը դարձել է ոչ թե դիվանագիտությունը, առաջնային գործիքը, որ էր մինչ այդ, երապատվությունը տրվում էր դրան, 2000 մոտապես 14 թվականին ընդունված է համարել, որ այդ գործիքը փոխվել է ռազմականի։ Այսինքն Թուրքիայի արտաքին քաղաքականությունը, այլ բառերով ասած, ռազմականացել, միլիտարիզացվել։ Արտաքին քաղաքական խնդիրների հասնելու գլխավոր միջոցը այժմ դիտարկվում է ռազմական ոլորտի արկա գործիքները։ Դա կարող է լինել ինչ-որտեղ ուրեմն անօթաչուներ ուղարկելով, մինչև բուն թուրքական բանակի ներգրավում այս կամ այն գործողություններում կամ տեղակայում այս կամ այն գործողություններում։ Բոլորին էլ կարծեմ քաջերմանոթ է հայ հասարակությունը 2020 թվականից սկսած առնված։ Եվ ուրեմն այս միլիտարիզացիան իր հետ բերել է այլ փոփոխություններ, մենք ականատես ենք նում, որ սա դարձել է ամենաանտունելի ոճը, ամենաանտունելի ձևը լուծելու արտաքին քաղաքականությունը։ Եվ երրորդ կարևոր թեզը վերաբերում է Թուրքիայի արտաքին քաղաքականությանը։ Թուրքիայի արտաքին քաղաքական նպատակները, այդու նաև հարավային Կովկասի վերաբերյալ, դրանք անփոփոխ են, այսինքն դրանք չեն փոխվում ըստ քաղաքական թիմերի, դրանք չեն փոփոխվում ըստ քաղաքական գործիչների, դրանք չեն փոփոխվում ըստ օրվա եղանակի ու Facebook-յան լայքերի։ Դրանք մշտական սպասարկում են Թուրքիայի ազգային պետական շահը, եւ այստեղ ամենավառ օրինակն եմ ուզում վերեմ, որը կարծում եմ շատ ծանոթ չեմ այն հանրությանը, 2020 թվականի դեկտեմբեր ամսին Թուրքիայի նախկին գլխավոր շտաբի պետը Իլքեր Վաշբուղը, որը այսօր դիմադիր քաղաքական գործիչ է, այսինքն դիմադիր գործիչ է, շատ հետաքրքիր մի սյունակ էր գրել Ժողովրդի օրաթերթում, որտեղ որի վերնագիրը այսպես էր. Աթաթուրքի 100-ամյա երազը կատարվեց։ Եվ անդրադարձել ըստ էության Վանգեզորի միջանց փոճվածին, որտեղ նա ասում էր, թե երբ որ ինքը գլխավոր շտաբի պետ էր, Ադրբեջան այցելելուց քարտեզի վրա ժամերով կանգնում էր, ասում են Երանի այդ օրը դա, որ մենք ցամաքող կնենք Ադրբեջանին, որովհետև Աթաթուրքն ա դա ուզել անել, փորձել անել, չի ստացվել, բայց գոնե դրա հիմնարկեքը այսպես արելա 1921 թվականի Մոսկվայի պայմանագրով, երբ որ պնդելա, որ Նախիջևանը գոնե տրվի Ադրբեջանին, որ թուրքական դարպասը եւ այլն։ Այս ամենի գեղեցիկ նկարագրում է, եւ հիշեցնում եմ, լինելով անդիմադիր ոչ անդիմադիր Էրդողանին գործիչ, նշում է, որ ինչ կարող է ավելի երջանիկ լինել Թուրքիի համար, տեսնելով, որ այն, ինչ որ 100 տարի առաջ ցանել էր Աթաթուրքը, այսօր պատկումներ է տալիս հարցը բոլոր նա ովքե դա արել է հաստատիկ գովերքելով Դողանին։ Եվ սա շատ վառ օրինակ է, որը ցույց է տալիս պետական մտածողության մակարդակը, երկարատև երկարաժամկետ շահերի նպատակը, որոնք չեն փոխվում, նույնիսկ անկախ նրանից, որ դրանից երբ որ դու այդ սահմանը ես նպատակ անցել է 100, իսկ իրականում շատ ավելի շատ տարի, որտեղ այդ թուրքական միջանցքի մասին այսպես ասած փոճված է, թուրքական միջանցքի մասին խոսույթը ծակել է, ես գոնե մինչև 1892-ին հաստատել եմ ավտատուտ, որտեղ կա դրա մասին հիշատակ։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական գործընթացի այս ամենի ֆոնին, ապա ինչպես ասում են, ոչ մի լավ բան, ոչ մի լավ լուր չունեմ, լավ կանխատեսում չունեմ, մենք ես կոչում եմ ընդհանրապես այս գործընթացը, նախընտրում եմ կոչել ավելի ոչ թե հայ-թուրքական բանակցություններ, այլ Հայաստանի երկրորդ կապիտուլյացիայի շուրջ բանակցություններ, որտեղ իրենք բնույթով կապիտուլյացիան ամենակարևոր հանգամանքը, որ արժե ֆիքսել անդադար, հետևյալն է, որ ըստ էության, այն որ կողմերը սկսել են 21 թվականի սեպտեմբերից հետո հայտարարել, որ այդ թվում նաև թուրքական կողմն է հայտարարում, որ չկան նախապայմաններ գործընթացի համար,
դա ոչ թե այն պատճառով, որ իսկապես նախապայմաններ չկան, այլ այն պատճառով է, որ բոլոր սահմանված, այսպես ասեմ, ավանդական են երեք եւ նոր նախապայմանները, որոնք առաջադրվել են Թուրքիայի կողմից, դրանք կամ հաստատի կատարվել են, կամ կատարման փուլում են։ Դրա բարբակայությունը, ասենք, ցեղասպանության միջազգային ճանաչումից ըստ էության հրաժարումն է եւ դրա, այսպես ասած, ցելը Թուրքիի վրա, որը ինքնելս ավանդական թուրքական թեզա դեռ 60-70-ականներից անդադար կրկնում էին Թուրքիայում, որ իրականում Հայաստանի հայերը ինչ կապ ունեն ցեղասպանության, իսկ Թուրքի մի քանի տեղաներ են ամբինականներ են, իրանք են խանգարում, որ մենք լավ ապրենք, ըստ էության Հայաստանի Հանրապետության դեֆակտո վարչապետը 22 թվականի հունվարին մամուլի ասելուսն բառացի այդ թեզը կրկնեց, վերջացրած նրանով, որ ուրեմն բացահայտ կան հավակնություններ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ, որոնք հնչում են Երդողանի, Վերանից հնչում են Մելու Չավուշօղլուի, Վերանից եւ այլն, որոնք մնում են անպատասխան, որովհետեւ դեպոստարացված է կամ կոլաբորացիոնիստ է սպարագայմ է ստանշանակը, դրան ինչ-որպես արտական։ Մենք հիմա այդ պրոցեսը յականատեսենք, որը իմիջելով հաշվի առնելով, որ ունի ոչ մի ժողովրդական աջակցություն, դրա մասն են նկայում բոլոր վերջին կես տարիների բոլոր անխտի սոցարտությունները, ինչ ասեմ, բուլգար սոցիոլոգիան եւ այլն, ուրեմն, քանի որ ունի այս ուրակարգը հանրային իրական աջակցություն, դրա համար մենք տեսնում ենք, որ գործընթացի մեծ մասը կուլիսային է, մենք post-factum իմանում ենք, որ իմանում ենք հիմնականում թուրքական կողմից, այսինքն կամ արտահոս կազմում, կամ հենց Թուրքիայի բարձրագույն ղեկավարության դրա մասին հայտնի, եւ ոչ պակաս կարևոր, հենց այս կոնտեքստում է պետք է դիտարկել, կոնտեքստում է անհրաժեշտ դիտարկել պարբերաբար Էրդողանի, թե Չավուշօղլուի եւ թե այլ գործիչների կողմից Թուրք Հայաստանի ուղված այն ուղերձը, որ Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը պետք է լինի խիզախ։ Այսինքն խիզախ այս պարագայում դիվանագիտական հարցաբանաբար նշանակում է գնալ ոչ պոպուլյար քայլերի, որտեղ դրանք ունեն հանրային աջակցություն, հա, այդու կարեք, դա դիմաց ինչ-որបាន կստանա։ Հիմա մենք տեսնում ենք, որ դա դրա բան ընդհանուր, այսպես ավելի մեղմ տարբերակն ընդհանում, այսինքն կես-կես դոզավորված այդ կապիտուլացիայի պայմանները դիշեցում են դաշտ, դրա պատճառով նաև չկա հանրային այն մեծ բողոքը, որը կներ, եթե ամեն ինչ մասին մենք իմանանք միանգամից, այսինքն ապոնով դնեին սեղանն, ասեն, դասը բանակ եք ունենալու, որ չգիտեմ, մեծ եք ունենալու ճանապարհները մենք վերահսկել եք։ Ոշոր հաշվում սրա մասին են հայտուկական այսպես կոչված բանակցությունները, որոնք կարող են, եթե չհնարավոր չլինի կասեցնել իշխանություններին, ապա հանգեցնելն ըստ էության Հայաստանի երկրպագուների։ Այդ դեպքում պոտենցիալ ու արկա ոչ մի շահակից, ոչ մի դաշնակից ցավոք չի կարողանալու օգնել, առավել ևս որ շփվել օգնի, հա,